Երրորդ քայլը։ Ձեզ համար կարող է, մինչև այս ես մակրոտնտեսական տարբեր լուծումներ էի առաջարկում, այս մեկը բավականին մարդակենտրոն է։ Մենք գրել ենք 20% էժան դեղորայք, բայց դա գրել ենք նրա համար, որ գերակատար ենք այդ ծրագիրը։ Ինչու՞։ Ուսումնասիրել ենք, գիտեք, Վրաստանի Հանրապետության փորձը։ Վրաստանում դեղերը, այն դեղերը, որը 5000 դրամից բարձր են, անգամներով կարելի ասել ավելի էժան են, քան Հայաստանում։ Էժան են Հայաստանից։ Ուսումնասիրել ենք փորձը, թե ինչու է Վրաստանում դեղագործական արտադրությունը էժան։ Չէ՞ որ հեռավորությունը մի քանի կիլոմետր է։ Պատասխան. պետությունը վարում է մի քաղաքականություն, որը կոչվում է ERP, այսինքն պետությունը գնում է եվրոպական այն երկրները, որտեղից որ գնում է դեղ վրացական գործարարը, բիզնեսը, եւ հաշվում է, թե այդ դեղի գնման պարագայում մինչեւ Վրաստան հասցնել, մինչեւ շահույթ ունենալ, ինչ վերին գին պետք է ունենա այդ դեղը։ Եւ դնում է վերին գին դեղի վրա։ Այս քայլի արդյունքում երեք ուրիշ քայլեր են արել, բայց այս քայլի արդյունքում կարողացել են ապահովել դեղերի գնի շեշտակի անկում։ Մեր համար, մեր տարիքայինների համար, մի անգամ ասել եմ, հնարավոր է սա կարևոր չէ, բայց կենսաթոշակային տարիքի մարդկանց համար, այսօր ես էլի խոսում էի, դուք ասեցիք, որ ձեր թոշակի կեսը ինչքան է մոտ։ 40,000 թոշակի պարագայում 20,000 վճարվում է դեղերի համար։ Դեղերի գնի շեշտակի անկումը օգնելու է կենսաթոշակային տարիքի մեր տատիկ պապիկներին, որպեսզի հնարավորություն ունենան իրենք ավելի մեծ գնողունակություն ունենան։ Այստեղ առաջանում է մի հարց. մենք ունենք պարտադիր ապահովագրության համակարգ, որը շատ լավ է, որը ինչ որ առումով փակում է դեղերի գները, որոշ դեղերի գներ, բայց քանի որ ամբողջությամբ չի փակում, մենք ունենալու ենք այս խնդիրը միշտ, եւ մենք պետք է ուղղակի շուկայում լուծենք այս հարցը ERP համակարգի միջոցով, որով լուծել է Վրաստանի Հանրապետությունը։ Դեղերի գները ավելի էժան։ 20%-ը էդի զապասով ենք ասել։ Չորրորդ կետը։ Գիտեք, մենք ծնվել մեծացել ենք գյուղում եւ ինչ ենք տեսել այդ ամբողջ ընթացքում։ Պետական մասնակցության համարյա 0%։ Պետությունը գյուղի հետ վարվելակերպ անկախությունից հետո շատ դժվար է ունեցել։ Մենք գիտեմ, այսօր կխոսենք այդ մասին, ինձ թվում է, ինձ հետ նաև կարող է հակաճառեն, բայց ես վստահ եմ, որ մեր գյուղը, մեր գյուղի հետ պետական քաղաքականության փոփոխություն է պետք։ Մեր գյուղը պետությանը չի զգում։ Պետությունը գյուղում ներկա չէ։ Ինչ որպես գյուղացի, ինչ է անում գյուղացին։ Տարվա սկզբին նայում է, թե անցած տարի ինչքան էր բերքի գինը։ Ու հաշվում է, գնում է վարկ է վերցնում գյուղատնտեսական ու գնում է վճարում է դիզելի համար, պարարտանյութի համար, սերմի համար, ամբողջ տարի աշխատում է, տանջվում է, գալիս է վաճառքի ժամանակը, սկսում է ման գալ, թե ում վաճառի։ Ես շատ եմ տեսել գյուղացիների հուսահատ դեմքեր, ովքեր բերք ունենալով չունեն գնորդ, ովքեր ամբողջ պրոցեսը անցել են եւ չունեն նորմալ գնորդ։ Անցած տարվա գների համեմատ շատ եմ տեսել դեպքեր, երբ գինը երկու անգամ կամ 50 դրամով, 60 դրամով ընկել է, եւ մարդը անգամ իր ներդրածը չի կարողացել հետ ստանա։ Ինչն է պատճառը այս ամբողջ պրոցեսի։ Ինչու է մեր գյուղերում ապրելը անշահավետ, որովհետեւ մեր գյուղերի վրա մենք ծախսում ենք հարյուրավոր միլիոն դոլարներ, տարբեր խելացի անասնագոմեր, այլ ծրագրերի վրա։ Մենք խելացի անասնագոմ ենք կառուցում, խելացի անասնագոմ, բայց ունենք 200,000 գյուղացի, որ կաթ է արտադրում, ֆերմեր է, իրենց կաթը 110 դրամով ենք առնում։ Էլ ինչու ենք ավելացնում արտադրությունը, եթե եղածին ենք 110 դրամով անում։ Կարևոր բան, որ պետք է արվի, դա մթերման կայաններն են գյուղերում։ Ինչ է մթերման կայանը։ Մթերման կայանը միջնորդ է գյուղացու եւ ընկերության միջև, որը գնելու է։ Օրինակ, Արաբական Միացյալ Էմիրություններից գալիս են Հայաստան, գնալու են, օրինակ, Արմավիրի մարզը Այգեշատ գյուղ ասեն, ինչքանով խաղող կառնենք, թե կգնան մթերման կայան, քանի որ մթերման կայանը ամբողջ շրջանով հավաքում է բերքը եւ մթերման կայանների հետ կպայմանավորվեն։ Իսկ ինչ է տալիս մթերման կայանը գյուղացուն։ Մթերման կայանը գյուղացուն տալիս է կանխատեսելիություն։ Տարվա սկզբում մթերման կայանը կնքում է պայմանագիր այն ընկերության հետ, ում վաճառելու է բերքը, եւ կնքում է պայմանագիր այն գյուղացու հետ, ումից գնելու է բերքը։ Եվ գյուղացին ունենալու է գնի վերջնականապես կանխատեսելիություն։ Չենք տեսնի այն հուսահատ դեմքերը գյուղացիների, որ բերքը տանը չգիտի ինչ անի։ Բացի դրանից, երկրորդ բանը, մթերման կայանը մեծածախ գներով այսօր պարարտանյութը գյուղերում գնում են այսպես։ Վրաստանից մեկը ներմուծում է մեծածախ, տալիս է այդ շրջանի իր ներկայացուցչին։ Շրջանի ներկայացուցիչը տալիս է շրջանի խանութին պարարտանյութը։ Շրջանի խանութը պարտքով, գյուղական լեզվով ասած, նիսիա տալիս է գյուղացուն, թանկ գնով։ Գյուղացին մի քանի տասնյակ տոկոս ավելի թանկ է վճարում պարարտանյութի համար, քան օրինակ հարևան երկրներում, քան մեծածախ գինը։ Դա ազդելու է վերջնական գնի վրա, հայկական ապրանքի վերջնական գնի վրա։ Մթերման կայանները ինչ են անելու։ Գնելու են գյուղացուց բերքը, բայց սեզոնի սկզբում էլ տալու են պարարտանյութ, որպեսզի մարդը ստիպված չլինի վարկ վերցնի։ Վարկը քիչ է վերցնում, պարարտանյութը էժան է վերցնում, դա փակվում է բերքով։ Հայաստանի գյուղերի մեծ փոփոխությունը այս ճանապարհն է։ Մենք կարող ենք հարյուրավոր միլիոններ ծախսել, ոնց որ հիմա ծախսում ենք, եւ որևէ հաջողության մեր գյուղերում չհասնել։ Սիրուն ֆերմաներ կլինեն, բայց գյուղացին չի ապրի լաւ։ Գյուղացին լաւ ապրելու համար ինքը պետք է կարողանա պլանավոր իր կյանքը գոնե մի տարի առաջ։ Մթերման կայան, չորրորդ քայլ։ Հինգերորդ քայլը դա շատ կարևոր է մեր քաղաքաբնակ հայրենակիցների համար եւ երիտասարդների համար եւ այն մարդկանց համար, ովքեր դեռ չունեն իրենց տունը։ Մեր երկրում վերջի ժամանակներ լավ բաներ տեղի են ունեցել, տեղի ունեցել շինարարական բում, որը շատ լավ լուր է։ Չնայած աղտոտվածությանը, ես որպես տնտեսագետ, ես ուրախ եմ շինարարական բումի համար։ Բայց կա խնդիր։ Աշխատավարձեր տան գին հարաբերակցությունը շատ մեծ է։ Որպեսզի աշխատող մարդը ցանկանա, կարողանա տուն գնել Հայաստանում, տասնյակ տարիներ են պետք, որպեսզի նա կարողանա փակի տան հիպոթեկը։ Ուրիշ երկրներում էլ է այսպես, բայց Հայաստանում ավելի երկար է, քանի որ աշխատավարձերը համեմատական քիչ են։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մինչև հիմա մենք գիտենք, որ հիպոթեկի օրենքով տոկոսը վճարում էր պետությունը եւ դա լավ ծրագիր էր, բայց անցած տարի կամ նախանցած տարի պետությունը չեղյալ հայտարարեց այդ ծրագիրը, բայց այն ժամանակ նա ծախսում էր մոտապես ամեն բնականի վրա, բնականի գնի 55%-ը որպես օգնություն հիպոթեկի տոկոսի համար։ Մենք առաջարկելու ենք ներդրումային ծրագրեր այն շինարարական ընկերություններին, ովքեր ուզում են ներդրում կատարեն Հայաստանում։ Հողը տալու ենք անվճար, գազը, լույսը, ջուրը տալու ենք անվճար, դրա դիմաց երկու պայման։ Առաջինը, կամ այդ շինարարները բնակարաններով պետությանը վճարելու են բնակարաններով, այսինքն կառուցում են բնակարանների այսքան տոկոսը տալիս են պետությանը, պետությունը հետո էժան գներով տալիս է իր քաղաքացիներին, նոր երիտասարդ ընտանիքներին, բազմազավակ ընտանիքներին։ Երկրորդ տարբերակը, իրենք են վաճառում այն գնով, որը որ ֆիքսում է պետությունը։ Դա մասսայական չի լինելու, ով ուզում է սովորական շուկայական պայմաններով աշխատել, կաշխատի, կշարունակի, բայց մենք կունենանք, օրինակ, ի տարբերություն այսօրվա, մենք կունենանք, օրինակ, 700 դոլարանոց, 800, 300 հազար դրամ, 270 հազար դրամ քառակուսի մետրը բնակարան Երևանում։ Դա հնարավորություն կտա մարդկանց համեմատական իրենց տան վարձի վերցնել հիպոթեք։ Տների գինը էժան կլինի երիտասարդ ընտանիքների համար։ Մեր շատ երիտասարդներ չեն ամուսնանում, փոքր տղաները չեն ամուսնանում, որովհետև տուն չկա, տան խնդիր կա։ Այդ հարցով Երկրորդը դեմոգրաֆիկ։ Ըստ հարցումների Հայաստանում ընտանիքները երրորդ եւ ավել երեխա չեն ունենում, ունիկալ երկիր է Հայաստանը, ասեմ։ Հայաստանը աշխարհի միակ երկիրն է, ուր մայրաքաղաքում ավելի շատ երեխա է ծնվում ընտանիքներում, քան գյուղերում։ Ամբողջ աշխարհում գյուղերում ավելի շատ երեխա է ծնվում, քան մայրաքաղաքում։ Հայաստանը ուրիշ ունիկալություն ունի։ Հայաստանում բարձրագույն կրթություն ստացած ընտանիքներում ավելի շատ երեխա է ծնվում։ Գիտեք ինչու է։ Հասկանում են, մարտահրավերները, բոլորն են հասկանում, բարձրագույնն է, միջնակարգ էլ, բոլորը, մարտահրավեր է մեր ազգի։ Մեր ազգը ունի մարտահրավեր, ապրելու մարտահրավեր, եւ դրա համար բոլորը, ով տեսնում է մեր պատմությունը, սերտում է մեր պատմությունը, հասկանում է, որ մեզ պետք են մեծ ընտանիքներ, մեծ ընտանիքների համար մեզ պետք են բնակարաններ, տուն, մարդկանց համար տուն, որը մենք կապահովենք այս ծրագրով, 5-րդ ծրագրով։ Անհաջողությունների ու բացատրությունների վերջի 8 տարին պետք է թերթենք։ Մեզ միշտ բացատրում են, թե ինչու էսի չեղավ։ Պետք է գնանք առաջ եւ մի կարևոր բան, ինչով է այս քայլերը տարբերվում բոլոր այն քայլերից, որ առաջարկվելու է։ Ինչով է Սամվել Կարապետյանի առաջարկած քայլը տարբերվում Փաշինյանի խոսքերից, խոստումներից։ Գիտեք ինչով, որտեւ Սամվել Կարապետյանը ինչ ասում, անում է։ Սա քայլերի հաջորդականության քարտն է, խոստումների քարտ ենք անունը դրել։ Խոստումը հայերը վախեցած են խոստում բառից, որտեւ ով խոստում ա տվել, ոնց որ վերջում լավ բան դուրս չի եկել։ Բայց սա քարտ է, որը հետագայում բերելու են, մեզ ներկայացնեն եւ ասեն, այս 5 քայլերը ինչ եղավ, եւ մենք ասելու ենք, սա եղավ, սա եղավ, սա եղավ։ Վրան էլ ունենք կնիք։ Սամվել Կարապետյանի կողմից կնիք, որ վստահ լինեք, բերենք եւ ցույց տվեք։ Շնորհակալ եմ, հուսով եմ իմ պատմածը շատ բարդ չէր, կարծում եմ, որ բացի առաջինից բոլորը շատ հեշտ կարողացա բացատրեմ։ Առաջինը հնարավոր է մի քիչ բարդ ներկայացվեց, բայց առաջինի պարագայում էլ արդյունաբերականացման մենք ունենք ծրագիր, եւ այդ ծրագիրն է միակ ճանապարհը մեր երկրի ուժեղացման։ Շնորհակալ եմ։